հիմնական միտքը նպատակը լինելու է երկրում լուրջ փոփոխություններ իրականացնել, այսինքն այս փոփոխությունը թավշե հեղափոխություն կամ ոնց ուզում եք ասեք, կարևորը տերմինը չի, միտված է երկրում բեկումնային ձևով իրավիճակ փոխել, այդ իրավիճակին ընդառաջ ինչ քայլեր պետք է կատարի ապագա կառավարությունը, ինչ ձևով, ինչ ոճով, այդ թվում արտահերտ ընտրություններ, ընդհանուր առմամբ խոսենք սկզբունքներ, սկզբունքների մասին։ Պարոն Երկումյան, ասում էր, որ օլիգարխիայի դեմ պետք է պայքարի Գագիկ Ծառուկյանը, չի վախենում այս սկզբունքից։ Եկեք, Գագիկ Սարոյանը որևէ բանի չի վախենում, Գագիկ Սարոյանը իր գործունեությամբ ցույց է տվել, մի մարդ, որ ունի մեծ հանրային աջակցություն, ինչ է կարծում, նա ինչ-որ բանից վախեցող է։ Կան աշխատանքային հարցեր, եկեք այսօր չբացեմ, մենք լուրջ սկզբունքներն ենք քննարկել, բավականին ընդհանրություններ ունենք։ Նարուսկամ։ Ну, արդեն հայտարարությունը արվել է մեր առաջնորդի կողմից։ Значит, сегодня разговор с господином Николом Пашиняном и Саратом Мирзояном был о том, что какие общие подходы в процессе формирования нового правительства будут, какие принципы, значит, никаких индивидуальных вопросов не были затронуты. Значит, с учетом всех этих факторов, которые, все эти недостатки, которые были, все проблемы, которые мы считаем, что это были системные проблемы, все эти проблемы в общем до этого тоже были обсуждены, и мы должны найти мудрое решение, чтобы представитель народа возглавил правительство, и мы пошли по правильному пути. Спасибо. Спасибо.